այստանի քայքայման ծրագիրը հարգելի բարեկամ ձեզ ներկայացնում ենք ուշագրավ տեսանյութ։ minipage տեսանյութին անցնելը սեղմում ենք լայք։ Առաջին լրատվականի ծերուցակիցն է ռուսաստանցի քաղաքագետ Ստանիսլավ Տարասևը։ Պարոն Տարասև հայկական համացանցում ակտիվորեն քննարկվում է ռուսաստանցի քաղաքագետ Ալեքսանդր Դուգինի հայտարարությունները առայն։ Քառուսաստանը օգնեց Ադրբեջանի վերադարձնել Ղարաբաղը, եւ հիմա հերթը Բաքվինն է անդամակցել ԵԱՏՄ-ին։ Ինչ հերանեկարներ կան Ադրբեջանի ԵԱՏՄ-ը անդամակցության հետ կապված։ Այն որ Մոսկվայի ու ԵԱՏՄ-ը մյուս անդամների այդ թվում Բելարուսի միջև բանակցություններ են գնում, ոչ ոքի համար գաղտնիք չէ։ Գիտեք նաեւ որ Բելարուսի նախագահ Լուկաշենկոն օրերս Բաքվում է և քննարկումներ են ընդանում։ Բանակցությունների մանրամասները հայտնի չեն։ Ինչ պայմաններում, երբ է հնարավոր անդամակցել ԵԱՏՄ-ին։ Ադրբեջանի անդամակցությունը ԵԱՏՄ-ին որոշակի նշանակություն կունենա Ադրբեջանի արտաքին քաղաքական կողմնորոշման իմաստով՝ դեպի Ռուսաստան ուղղվելու հետ կապ կփոխվի նաև Ադրբեջան-Թուրքիա հարաբերությունների ворակը։ Այդ հարաբերությունները բոլորովին այլ բնույթ կստանան։ Հայտնի է նաև, որ ՀԱՏՄ-ի անդամ է նաև Հայաստանը, և ըստ կանոնադրության Հայաստանը կարող է arczերակել Ադրբեջանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը։ Բայց հարցը այն է, ինչու անի։ Անցյալ տարվա նոեմբերի 9-ի հայտարարությունը պատերազմը կանգնեցնելու հետ կապված։ Գործում է Փաշինյանը հայտարում է, որ անրաժեշտ է կոմունիկացիաների ապաժորդիապակում։ Սա նշան է այն բանի, որ հայաստանը կարող է տալ իր համազենությունը ադրբեջանի ԵԱՏՄ անդամակցիանը։ Հիմա հարցը՝ ի՞նչ մասնակցություն կունենա Ղարաբաղը։ Երևի թե հիմա քննարկվում են դրամանրամասները, որոնք մեզ հայտնի չեն։ Ղարաբաղը դիտարկվում է որպես առանձին անկլավ, իր առանձին ղեկավարիչակով։ Ղարաբաղը կարող է լինել հայաստանի կազմում անկախ պետության ղեկավարիչակով ունենալ այնպիսի կարգավիճակ ինչպիսին օրինակ Սան Մարինոն է։ Սա իմանալական կարծիքն է, բայց նմանատիպ հարցեր քննարկվում են։ Թե դե ինչ կլինի Իրաքանում, པարս կլինի այն բանից հետո, երբ քննարկումներ կընթանան Բաքվի եւ երև Երևանի միջև, ամենաբարձր մակարդակով։ Ես նկատի ունեմ Ալիև-Փաշինյան մակարդակը։ Ալիևի վերջին շրջանում դոզիտիվ հայտարություններ է անում Հայտարում է, որ անդրաժեճ է խաղաղության համաձայնագրի ստորագրում։ Ակտիվանում է նաև Մինսկի խումբը, բայց դեռ չի փոխվել իր օրակարգը։ Աշխատում է այնպես, կարծես դեռ ոչինչ չի եղել։ Չնայած նրան առաջարկում են զբաղվել հումանիտար հարցերով, նանա եւ araçը քաշում կարկավիճակի հարցը։ Տալբեր հարցեր են քննարկվում այժմ, բայց հստակ ասել, որ կողմերը կհանգեն այս կամ այն սցենարին, վաղաժամ այդ androidx-ի դե նաև այն մտեցումը որ ըստ Դուգինի Ռուսաստանը օգնել է Ադրբեջանին վերադարձնել Ղարաբաղը եւ հիմա Ադրբեջանը պետք է փաստորեն ապարտկերե փակի անթամագրվելով ՅԱԹՄ-ին ես կարող եմ ասել հետեւյալը ես չեմ ուզում գովաբանել Ռուսաստանին բայցի տարբերություն արևմուտքի ու ալ երկրների մեծ մոտ մամուլը շատ ժողովրդավար է դու կարող ես կարդալ ամենա տարբեր հայտարարություններ տարբեր քարտիկներ Պորտալգետների կողմից քաղաքական գործիչների հայտարություններ, բայց նրանք չեն ներկայացնում իշխանությունը։ Եթե ամենը նման հայտարության հետ դիսկուրսի մեջ մտնենք, ապա ժամանակը չի երիկի։ Հնարավոր է Հայաստանը առաջ քաշի ռազմագերիների վերադարձի հարցը, Ադրբեջանի՝ և ատոմային ռազմական դիմաց։ Ես մարդկայինորեն կարող եմ ասել, որ ռազմագերիների հարցը անձամբ իմ մեջ բազմատիվ հարցերի առաջացնում։ Եթե Հայրերը ասում են, որ Ադրբեջանում կան ռազմագերիներ, նշանակում է, որ նման ինֆորմացիա ունեն։ Իսկ ինչու է Ադրբեջանը խաղաղության համազգային ծրագրելուց հետո պահում ռազմագերիներին։ Ինչ համար անհասկանալի է։ Ենթադրել, որ ռազմագերիների վերադարձը պետք է կապել Ադրբեջանի ԵԱՏՄ-ի համագործակցության հետ հիմարություն է։ Կարելի է դին փոխարինել կողով կամ ոչխարով, բայց հարցը մարդկային կյանքերի մասին է։ Մարտ կանօրեն պետք է այդ մարտանստուն ուղարկել Փարքաստու, որ նրանք ողջ են մնացել։ Հայաստանի հայկայման եւ նպատակների հատման վճրորոշ կետը։ Հայաստանում 2020 թվականին տնտեսական ակտիվության ցոցանի շանկումը կազմել է 7.5%՝ հաշվի առնելով թե ինչ մարտահրավերների միջոցով է անցել տնտեսությունը 2020 թվականին։ 7.5%-ը կարող է թե վալ նույնիսկ ոչ թե ճարիած փոքրագույն, այլ նույնիսկ լավ ցուցանիշ։ Կորոնավիրուսի համաճարակ եւ համաշխարհային տնտեսական կանգառ, իսկ դա ավերիջ եւ դաժան պատերազմ, որի հետևանքները առ այսօր շարունակում են տնտեսության համար լինել ծանր բեռ։ 2009 թվականին, օրինակ, Համաշխարհային տնտեսական ճգնաժամի հետևանքով Հայաստանի տնտեսությունը անցավ աշխարհում ամենամեծ անկումներից մեկը՝ 14%։ Ընդ որում դա եղել է այն դեպքում, երբ համաշխարհային տնտեսությունը չեր եկել գրեթե կանգառի ռեժիմի, չկար այն լոկդաունը, որը եղավ 2020 թվականին։ Մյուս կողմից 2009-ի հետ համեմատությունը մեծ մասած քիչ է մխիթարում, որովհետև այդտեղ կարող են լինել քաղաքական պայքարին առնչվող հանգամանքներ։ Սակայն հանրության ու պետության համար կարևոր է ներկայիս մարտահրավերները ու դրանց չեզոքացման հնարավորությունները։ Ներկայիս 7.5%-ի անկումը կարող է լ ավելի ցանը ու բարդ լինել, հաշվի առնելով այն, որ ներկայումս շատ ավելի մեծ են Հայաստանի տնտեսցիան համար խնդիրները ու այն բեռը, որը հայտնվել է տնտեսցիան վրա։ Այդ տնտեսյունը ներկայումս ոչ միայն ապտերազմի հետևանք պետք է վերացնի սոցիալ հոգեբանական վերականգնումը ապահովի, այլ նաև պետք է ապահովի անվտանգային համակարգի վերականգնում։ Այսօր սակայն տնտեսցիան մասին հանգամանալից մասնագիտական խորքային խոսակցությունը ոչ թե Հայաստանի Հասարակական քաղաքական դիսկուրսի ելքավոր թեման է, այլ ամենաանտեսվածներից մեկը։ Այն դեպքում, երբ Հայաստանը ունի ներդրումների կենսական կարիք։ Օրերս եղավ տեղեկություն, նաև որ Հայաստանի պետական Պարտքը 2020 թվականին աճել է ավելի քան 600 միլիոն դոլարով եւ անցել 7.5 միլիարդը։ Մի կողմից ահրելի դիվ է, մյուս կողմից Տիվը ինքան կարծ արծապելիջ է որքան կարևոր է այն, թե ինչի համար է ցարայում արտակին պարտը։ Եթե ընդհանեն կայունություն, ապա ովելուն ապակայունությունը անշուշտ դինելով կարևորագույն խնդիր, այդ ու անդերս պետք է դիտվի միջոց ոչ թե նպատակ։ Այսօր Հայաստանի տնտեսական ցանկում գլխավոր բացերից մեկը լայն նպատակների բացակայությունն է։ Մյուս կողմից Միակ շոշափելի ձևակերպացություն ունեցող նպատակը ներկայումս ցավոք սրտի նախկին համակարգի ռևանշն է։ Իսկ այն իրագործվում է նպատակը արդարացնում է միջոցները դրամոբանությամբ, ինչն էլ իր հերթին ելում է հետ պաթերազմական Քայքայիջ մտնոլորտի լ ավելի Քայքայման։ Այդպես Հայաստանը հայտնվում է երկիմաստ վիճակում։ Քայքայումը կասեցնելու համար մի կողմից պետք են նոր իև վեր քաղաքական կարևոր նպատակներ, որոնք կոչևորեն կմիավորեն, կմոբիլիզացնեն հանրությանը, ստեղծագործ կառուցող ռեժիմում։ Մյուս կողմից այդ քննքեր ուցման համար պահանջվում են թերևս կայկայիչ մեդիա-փսիխոզի վրա ծախսվող ռեսուրսներին, համarjեք ռեսուրսներ։